բիզնեսի աջակցության հիմնական ֆինանսական գործիքը բանկն է Հայաստանում, այդպես է ստացվել, ու բանկն էլ դա իր համապատակումներն ունի։ Այդ ուղղությամբ ասենք որ աշխատում եք, էլի ինչ պլաններ կան ու ինչ կա որ արդեն փոխվել է, ինչ կա որ ապագայում է փոխվելու։ Տարբերակա նաև պարտատոմսերի տեղաբաշխում, օրինակ չգիտեմ, ինչ որ մեկը պարտատոմսեր տեղաբաշխել է, երբևէ թե չէ, բայց տեղական բորսայում հնարավոր է պարտատոմսեր տեղաբաշխել ու որոշակի ընկերություններ ունենք, նույն հիմնական բանկերն են, 1-2 այլ ընկերություն այդ տեղաբաշխումները անում են ու դրամական միջոցները այդ ձևով են ներգրավում իրենց բիզնեսում։ Այդ դրամբանության մեջ կառավարությունը փորձում է զարգացնել կապիտալի շուկան, այսինքն պարտատոմսերի շուկան։ Նորից մեր ԵՄ գործընկերների աջակցությամբ հավանաբար շուտով կսկսենք մի ծրագիր, որով որոշակի չափորոշիչների հիման վրա կընտրվեն 10-ից ավելի երևի ընկերություններ, ում կօգնենք տեղաբաշխումը։ Դա ոնց որ արդեն հետաքրություն կմցնի տարբեր շրջանակներում, որ կիմանան տենց գործիք կա, դա աշխատում է, բայց բացի դրանից նաև ուզում ենք սուբսիդավորման գործիք ստեղծենք, որ սուբսիդավորենք տրանզակցիոն ծախսերը։ Տեղաբաշխումը ինքը ենթադրում է որոշակի գործարքային ծախսեր, այդ ծախսերը երբեմն կարան լինեն բավականին զգալի ու փորձելու ենք այդ ծախսերի սուբսիդավորման ծրագիրը մտածել, որ ավելի գրավիչ դառնա տեղաբաշխումը կապիտալ շուկայում։ Ինչ է ընդհանրում արժե թղթերի տեղաբաշխումը, լեթ ինչ որ մանրամասն։ Դե նախ ընկերությունը պետք է կորպորատիվ կառավարման սկզբունքներ որտեգրացել լինի, այսինքն ընկերությունը պետք է լինի նորմալ կայացած ընկերություն, ֆինանսական իր հաշվետվություններով աուդիտ անցնի, ռեյտինգավորվի ու արդեն համապատասխան բրոկերային ընկերություններին ներգրավելով գնում եք տեղաբաշխման։ Այնտեղ որոշակի ծախսեր կան բրոկերների հետ կապված, այդ անդերայթերներ ասվածի հետ կապված, ովքեր նախնական արդեն ոնց որ գնում են ձեր պարտատոմսերը, հետո իրանք տեղաբաշխում։ Այդ ծախսերի մասով որ պետությունը կփորձի օգնի, որտեղ դրանք երբեմն զգալի են, բայց եթե ծավալները մեծ են տեղաբաշխման, ինքը բավականին լավ գործիք է ու բանկային ֆինանսավորման այլ ընտրանք է ելնում։